Մազանի եթում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ 1988 թվականի ավերիչ երկրաշարժից անցել է 30 տարի։ Հիշողությունները լրել են, բայց չեն քարացել։ Այսօր Լոռու մազում Սպիտակում ու Վանաձորում ծաղիկները խոնարել ու մոմավառությանն է մասնակցել նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Անահիտ Սարգսյանն է, այսօր 88-ի արհավիրքի զոհերի հիշատակի խաչքարի մոտ է, ասում է տարիներն անցել են, բայց ցավն ու ապրումները նույնն են, 88-ին 8-ամյա որդուն է կորցրել։ Այդ ժամին ես տանն էի, հենց ստեղ մեր շենքը ստեղ էր, կոպերատիվ շենքին էի ապրում 5-րդ հարկին, լրիվ փուլ եկավ, տղաս 8 տարեկան էր, 2-րդ դասարան մնաց դպրոցին, շատ հարազատներ կորցրինք, շատ։ Սպիտակում այդ օրերը լավ են հիշում, զգացողություններն էլ լռել են, բայց ոչ սարել։ Որքան էլ որ ձգտում են ապրել գալիք օրվա համար, սրտի մի անկյունում թաքնված է արհավիրքի ցավը։ Ցավը իրոն չի մեղմացնի, բայց դե չեմ կարող խոսալ։ Իհարկե, դեկտեմբերի 7-ին երկրաշարժի 4 ժամ հետո եղել եմ Սպիտակում, Երևանից ֆինթերթի խմբագիրն եմ եղել։ Ու դրանից հետո հաջորդ օրվանից անցել ենք Քրոնիկայի նկարահանման։ Այսօր ֆիլմը ժամը 5-ին Սպիտակում ցույց ենք տալու։ Դա հերոս ժողովրդի, Սպիտակի և ոչ միայն Սպիտակի, Աղետի գոտու հերոս ժողովրդի մասին է։ Գիտեք, ֆիլմի հեղինակները տղաներս են, Մոսկվայում են արել, Մոսկվայից եկել է Տիգրան Մաթոսյանը, որպիսի այսօր Սպիտակին ֆիլմը Սպիտակում ցուցադրենք։ Գիտեք, իսկապես կամաց-կամաց պետք է մեր ժողովուրդը վերածնունդ դա ապրի։ Մեր ժողովուրդը ի վերջո հատկապես Աղետի գոտին հերոսներ են առանց հրամանագրերի։ Սպիտակի երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակի նվիրված խաչքարի մոտ է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարը։ Հանուն անմեղ զոհերի հոգիների խաղաղության Նիկոլ Փաշինյանը մասնակցեց նաև մոմավառությանը Սպիտակի եկեղեցում, որից հետո վարչապետի պաշտոնակատարը եղավ Վանաձորի Մայր Աստվածածին եկեղեցու նահատակած պուրակում, որտեղ ևս հիշատակի կոթողն է հավերժանում։ 30 տարի անցել հարգանքի ու հիշողության տարելիցին Լոռեցին իր ցավն ու վիշտը չի մոռանում, բայց և շարունակում է ապրել Հանուն վաղվա օրվա։ Վանաձորի 11-րդ մանկապարտեզը 1986-ին է կառուցվել, երկրաշարժից հետո այն տնակներում է գործել, այսօր արդեն նոր հարկի տակ են նշում նորակառույց շենքի բացումը։ Շատ ուրախ ենք, նույնիսկ իմ թոռնիկները եղել են այս մանկապարտեզում, եւ այն ժամանակ, բայց հիմա չէ, ինչ պայմաններ են եկել իրանք ստեղ, բայց հիմա նայում ես շքեղ։ Հիմիկվա պայմաններն ավելի լավն են, տաքուսառը ջրերով, իսկ նախկինում պայմանները լավը չէին։ Աշխատանքները սկսվել են անցյալ տարի նոյեմբեր ամսին եւ տևել է ընդամենը 1 տարի։ Նախատեսված է եղել երկար ժամանակ, բայց մենք այսքան ժամանակը հասցրեցինք կատարել այս աշխատանքները, մի բան է լավել, նախատեսված է եղել մոտ 158 միլիոն դրամի աշխատանքներ, որը նախատեսված է եղել մեծ կորպուսը եւ մեկ միջանցքը։ Խնայված գումարների հաշվին մյուս միջանցքի մի մասն էլ են կատարել։ Որ եկել ենք սկսելու այդ ժամանակ, ահա որ վիճակ է եղել շենքը։ Մյուս մասնաշենքը երեխաների համար մենք մեր ուժերով որոշակի պայմաններ ենք ստեղծել, տեղափոխվել են մյուս մասնաշենք, այդ մասնաշենքը իրանք կարելի ասել գոյատևել են, մինչև մենք վերջացնենք։ ԱՄՆ-ից շատ երեխաներն են ոգևորվել, ինչպես իրենք են ասում, գեղեցկացել են, որ ներկայանան իրենց հյուրերին։ Ունենք արդեն դեզ ինֆոր։ Ինչպես ունենի։ Տուներ կար, հետո նարդիվաներ կար, բրցանում ես։ Գունավոր է։ Պատեր։ Պաշտոնական բացումից հետո վարչապետի պաշտոնակատարը շրջեց շենքում ու ծանոթացավ ստեղծված պայմաններին։ Իսկ վերջում լրագրողները Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվեցին Ալիևի հետ ունեցած հանդիպումով։ Ցավոք համաձայնության չենք եկել, բայց քննարկումներ կշարունակենք, որովհետև գիտեք, որ իրենք առաջարկում են բոլորը բոլորին, բայց մենք այդտեղ խնդիր ունենք եւ Արցախի իշխանությունների հետ էլ պետք է քննարկենք։ Եվ եթե նախ հենց ուղակի շփում զրուցել ենք բանակցային գործընթացի նախորդ պատմությունից,
դրվագներից եւ այլն։ Առաջիկայում նույն ճանապարհը։ Ես չեմ, այսինքն ոչ թե հանդիպումը աղել։ Դուք գիտեք, որ ԱՊՀ բացի ԵԱՏՄ տնտեսական բարձրագույն խորհրդի նիստից, դրանից հետո ԱՊՀ ֆորմատով ճաշեր եւ այդ ճաշի սուսուկ։ Եվ Լուկաշենկոյից բացատրություն պահանջեցիք կապված որ քաղաք նիստի ժամանակ։ Այո։ Ինչ պատասխան ստացեք, գիտեք։ Գիտեք, ես եթե իրան մեղադրում եմ փակ նիստի գովանդակությունը բացահայտելու մեջ, կարծում եմ ճիշտ չլինի, որ ես ինքս եմ այդ բավարարեց պատասխանը ձեզ կապացած։ Խոսակցությունը ինձ բավարարեց։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Անաձորի Սուրբ Աստվածածին մայր եկեղեցու Բաքում Վերեխոյանում նահատակած Պուրակում Վերեխոյանում նաև երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող խաչքարը, որտեղ դեկտեմբերի 7-ին հարգանքի տուրք են մատուցում ու ծաղիկներ խոնարում հարյուրավոր լոռեցիներ։ Ժամը 11:41։ Հենց այդ պահից Հայաստանի հյուսիսում ժամանակը մի պահ կանգարավ։ Նալբանդ, Համամլու, Գիրովական, Լեննական եւ հարյուրավոր այլ համայնքներ ու հազարավոր բնակիչներ 20-րդ դարի ավերիջը կրաշարժի զոհը դարձան։ Ընդամենը 30 վայրկյանի ընթացքում խախտվեց հայ ժողովրդի անդորը։ Բնական աղետը դարձավ 25,000 մարդու մահվան պատճառ, 100,000-ը ստացան մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ, 500,000 մարդ մնաց անօթևան։ Սպիտակի երկրաշարժից հաշված ժամերանց փյուրքը բրոնզկ դարձավ եւ ցուցաբերած ահռելի օգնությանը զուգահեռ Հայաստանի կողքին եղավ սեփական սրտի ամեն մի զարկով։ Նոր զարթոնքի, կուրկամքի ու սեր Հայաստանի մասին երգեց Անձնավուրն ու դարձավ Կարեկից փյուրքի խորհրդանիշը։ Սոս Արմենի, Անձնավուրը Հայաստանին եւ տասնյակ այլ կազմակերպություններ միջազգային հանրության հետ միասին կարողացան հույս սերմանել, մաքրել արցունքներն ու ասել. «Դուք ձեր ցավի հետ միայնակ չեք»։ Աշխարհի հեռավոր ծայրերից փյուրքահայերը ժամանում էին Հայաստան ու իրենց հետ բերում ինչ հնարավոր էր՝ սննդամթերք, հագուստ, դեղորայք։ Սփյուրքը պարզապես մոռացավ արհեստական բաժանումների մասին ու միավորվեց ցավի ու հույսի շուրջ։ Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակին Վանաձորի նահատակած Պուրակում գլխավորությամբ Գուգարաս թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Շուլջանի կատարվեց հոգեհանգստի կարգ։ Ներկաները նախ 1 րոպե լռությամբ հարգեցին զոհերի հիշատակը, ապա միասնական աղոթք բարձրացրեցին առաստված։ Բոլոր նույնցյալների շրիների ողաստված լուսավորի եւ մեզ են սուրբ հոգու ամեն։
30-200 տարիներ անցան ահեղ երկրաշարժից, որտեղ ունեցավ 1988 թվականի դեկտեմբեր 7-ին։ Եվ այդ ժամանակահատվածում մենք բազմաթիվ փորձությունների միջով հաղթահարեցինք ամեն տեսակի դժվարություն։ Եվ արդյունքում մենք այսօր տեսնում ենք, որ գրեթե ամբողջությամբ վերականգնված են մեր գյուղերն ու քաղաքները։ Թեև մեր հոգիները սպիացած են, բայց ցավը չի մեղմացել։ Գիտողները գիտեն, թե ինչ է նշանակում անցնող 30 տարիներ։ Հասուն մի երիտասարդի կյանքի չափ ժամանակահատված է։ Եվ սակայն, ովքեր կրեցին կորուստներ, ունեցան ավերներ, նրանց համար 30 տարի չէ, այլ կարծեք 3 րոպե առաջ եղած մի իրադարձություն, ողբալ իրադարձություն լինի երկրաշարժը։ Ահա որ էր այդ օրը, աննկարագրելի մեծ ողբ էր այդ օրը, ցավ էր այդ օրը, պատրվել էր կարծեք երկիր մոլորակը և իր մեջ առել մեր երկրի հյուսային հատվածի ազգապնակության մի գեղեցիկ, մի փոքրիկ հատված։ Փառ Տիրոջը, մեր ժողովուրդը Քրիստոսի սուրբ հարության ոգով կարողացավ հաղթահարել, և այդ հարության գիտակցությունը ինքնին արդեն մեզ ապրեցնելու կորով, ջիղ հաղորդեց, որով մենք այսօր, ինչպես տեսնում ենք, դարձյալ համախումբ ենք, դարձյալ միասնական ենք, դարձյալ հաղթահարում ենք ինքներս մեր միջի դժվարությունը և արդակին մարդահրավերնելը նույն սկզբունքով, նույն միաբանությամբ հաղթահարում ենք։ Փառք մեր Տիրոջը, փառք Աստծուն և մեր փառք մեր ժողովրդին, թող հավետ հիշադակը մեր զոհերի վառ մնա մեր սրտերում։ Ամեն։ 30 տարի է անցել, բայց այն ժամանակը, որ կանգ էր առել 88-ի դեկտեմբերի 7-ին, ընթանում է դանդաղ։ 3 տասնյակ տարիներ անց դեռանելու շատ բան կա։ Աղետից տուժածները մինչ օրս բնակվում են վթարային շենքերում, տնակային ավաններում ու ժամանակավոր կացարաններում։ Դեռ ամբողջովին վերացված չէ աղետի գոտի հասկացություն։ Տարիներ ի վեր Գուգարաց թեմը և Հայաստանյաց առաքելական եկեղեցին անցնող 30 տարիներին մշտապես իր ներգայությամբ, իր գործուն մասնակցությամբ մասնակցեց ժողովրդի հոգևոր նյութական վերելքին։ Մշտապես մեր ծրագրերը բազմում են եղել անցնող 30 տարիների ընթացքում, որ այսօր հնարավոր չէ թվարկել, սոցիալական ծրագրեր։ Սակայն մենք վերջի 4-5 տարին է, որ նախաձեռնել ենք նաև ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը, որով թեթևացնում ենք մեր պետության հոգսերը։ Եվ արդեն 23 տուն ենք տվել, և առաջիկա օրերին ևս 2 բնակարան պետք է հատկացնենք մեր մարզից դարձյալ տնազուրկ տնակներում ապրող տնազուրկ ազգաբնակությանը։ Այս կերպ մենք յուրաքանչյուրս մասնակցում ենք, և այս ծրագրին մասնակցել են թե վանաձորցիները ռուսաստանաբնակ, թե վանաձորցիները իրենք, և թե սփյուռքահայեր ամերիկայից, պոլսահայեր և տարբեր տեղերից մարդիկ, ովքեր հայրենաշինության այս վեհ գործին մասնակցություն են ցուցաբերում, և դրա համար պետք է բյուր օրհնություն և աղոթ մաղթել թե մասնակիցներին և թե նրանց, ովքեր կամենում են հայ ժողովրդի, մեր հայ պետականության կայացումը։ Մենք տարբեր մի քանի ծրագրերով համայնքապետանը կառավարության միջամտությամբ և նաև բարեգործական ընկերությունների հետ առանձին կարողացել ենք որոշ ծրագրեր իրականացնել, բայց դրանք բավարար չեն եղել, որպեսզի բոլորին կարողանանք ապահովել բնակարաններով։ բնակարանաշինության վերաբերյալ մենք մի քանի էլի բարեգործական տնաշինական կազմակերպությունների հետ բանակցությունների մեջ էինք, բանակցությունները բարեգործական ընկերություններից մեկի տնորենի մահվան պատճառով փոքր արգելակվեցին, բայց կշարունակին կարծում եմ էլի որոշակի կարողանանք բնակարանային խնդիրներ լուծել։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում հանդիսապետությամբ Գուգարաց թեմի առաջնորդի և մասնակցությամբ Հայաստանի Պետական ազգային ակադեմիական երգչախմբի մատուցվեց Սուրբ Պատարագ։
Պաչա Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։Տեղափոխվենք Ստեփանավան։ 30 տարի անց Ստեփանավանում 290 ընտանիք շարունակում է ապրել ժամանակավոր կացարաններում։ Այստեղ ևս հարգանքի տուրք են մատուցել անմեղ զոհերի հիշատակին։ Երկրաշարժի 30-րդ տարելիցին նվիրված համաքաղաքային պսակադրության հուշարձանի մոտ։ Նաև Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում երկրաշարժ ֆիլմի դիտումն էր անցկացվել, անցյալի տխուր հուշեր լուսանկարների ցուցադրում հիշատակի մոմեր գրական միջոցառումը։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում էլ կոճ ապրող ածխորագրով գրական երաժշտական կոմպոզիցիան, 1988 թվականի երկրաշարժի նվիրված թարմացված Վահանակի լուսանկարների փաստաթղթերի ցուցադրում։ 30 տարի է անցել։ Ինչպես նաև աղետների կանխարգելման օրն է, մեր ազգի համար դժվար մի օր, որի ցավը դեռ 30 տարիներ անց չի վերացել մեր սրտից։ Գրեթե ամեն ընտանիք ունի կորուստ այս օրը։ Սպիտակի, Գյումրիի, Վանաձորի և Առասրակ շրջակա շեների և քաղաքների ընտանիքները և ամբողջ Հայաստանը այսօր այս պահին վերհիշում և խորհ սրտի ցավով աղոթք է առաքում, հոգեհանգստյան պաշտոն է կատարում բոլոր ննջեցյալների համար, որոնք պաշտոնական տվյալներով շուրջ 30,000 են, բազմահազար վիրավորներ։ Մտքով այդ ամբողջ ցավը պատկերացնել շատ դժվար է, բայց մեր ազգի համար ոչ միայն ցավ, այլ նաև մի պատերազմ դարձավ դա։ Ինչու է պատերազմ? Որովհետև ցանկացած վիշտ, ցանկացած դժվարություն, ցանկացած խնդիր, որ մեր կողքի մարդուն դիպչել է և կողքով չի անցել, դա ոչ միայն իր, այլ նաև մեր բոլորիս ցավն է, դա մեր համար մի տեսակ քնություն է, մեր մարդ տեսակի, դա մեր համար պատերազմ է, մեր ներքին մարդը անտարբեր կանցնի, թե իր մեջ կարտնացնի այն սուրբ, այն նվիրական, այն բարձր մարդկային արժեքները և իր սեփական շահը մի կողմ դրած կշտապի օգնելու դիմացինին։ Այո, երկրաշարժ եղել 30 տարիներ անց, բայց այսօր ևս շատ շատերը մեր կողքին ապրող կարիքը ունեն մեր օգնության, մեր աջակցության, մեր բարի խոսքի, մեր թև ու թիկունք և նեցուկ լինելուն։ Դա մեր մարդ տեսակին նետված մի մարտահրավեր է, մի պատերազմ է, որը որ Աստված է քննում։ Եվ այսօր բոլորս հավաքված այստեղ կանգնել ենք, որ այս խաչքարի առաջ բոլոր այդ զոհված մարդկանց համար աղոտ կանենք, իրենց համար Աստծուն խնդրենք, որ Աստված երկնքի արքայության և անանց երջանկության արժանացնի, իր բոլոր սրբերի հետ իր աջակողմյան դասին արժանացնի, որտեղ չկան ցավ և հեծություն։ Rus
Լուսավոր Հայաստան կուսակցության թիմակիցները եւս եղել են նահատակած պուրակում ծաղիկներ խոնարել խաչքարի մոտ։ Իմ համար այո, հիմա չգիտեմ պաշտոնական տեղեկագրերում ոնց է այն ձևակերպում, որտեղ պաշտոնապես սկսեցին չօգտագործել աղետի գոտու բառը։ Ես օգտագործում եմ։ Եվ մենք ասում ենք գնում ենք աղետի գոտու, որտեղ գիտեք աղետի գոտի չի լինի, եթե չլինեն տնակներում ապրող մարդիկ։ Գոնե նվազագույնն է, հա, բայց հիմա Վանաձորում էլ կան, Գյումրիում էլ կան, Սպիտակում մի քիչ այլ է իրավիճակը եղել, բայց կան, չէ՞, այսինքն խնդիրը լուծված չի։ Արտուրն Ալբանդյանը նախ ծաղիկները խոնարել Սպիտակում, նաև նախորեին նախկին Ալբանդում ու այսօրվա Շիրակամուտում մասնակցել մոմավառությանը, իր թիմակիցների հետ հարգելով արհավիրքի զոհերի անմեղ հիշատակը։ Մենք դասեր ենք քաղել դժվարություններից։ 88-ի աղետին 10-րդ դասարանի աշակերտը փրկարարական ու կամավորական գործընթացների առաջամարտիկ էր։ Հետագայում աղետի հետևանքները վերացնող գործիչ, ով յուրաքանչյուր նոր ձեռքբերումով, նոր կառուցվող բնակարանով ու համայնքային կենտրոնով ուրախանում էր այնքան, որքան սեփականի եւ որ կարևոր է, առկա էր բացառիկ հետևողականություն, որպիսի նոր կառույցները համապատասխանեն աղետի գոտու չափանիշներին։ Սպիտակ այցելած Արթուրն Ալբանդյանը արձանագրում է. 30 տարի անց Լորիում աղետի գոտին վերջնականապես վերացած չէ։ Նաև փաստում է, իր պաշտոնավարման տարիների ձեռքբերումները այս համատեքստում շատ էին։ Կիսած թողած գործը շարունակելու պատրաստակամությունը մեծ է։ Նալբանդյանը լիահույս է, որ աղետի գոտու վերացման աշխատանքները մի օր կհանգեն վերջնական արդյունքի։ Անցել է շուրջ 30 տարի, բայց ցավոք սրտի դեռ կան չլուծված խնդիրներ։ Կան, որովհետև պետությունը ի վիճակի չէր այդ ահռելի ծանր բեռը ամբողջությամբ վերցնել իր ուսերին և կարողանալ այդ խնդիրներին լուծում տալ։ Չնայած վստահ եմ, միգուցե ուշացած է, բայց դեռ այն մարդիկ, ովքեր սպասում են բնակարաններին, վստահ եմ, որ առաջիկայում իրենց հերթն էլ նաև կգա։ Մենք փորձեցինք ամեն ինչ անել, կանգնել յուրաքանչյուր ընտանիքի կողքին, որպեսզի իրենք որպես շահառու դուրս չմնան այդ ցուցակներից, եւ այստեղ մարզպետարանի աշխատանքը զգալի էր, հնարավորինս փորձեցին աջակցել, եւ այդ աջակցությունը ինձ թվում է կշարունակվի նաեւ հետագայում։ Երեկոյան արդեն Արթուր Նալբանդյանը թիմակիցների հետ այցելել է Նալբանդ համայնք, որը 88-ի աղետի էպիկենտրոնն է։ Այստեղ Լորին 7 տարի ղեկավարած պաշտոնյան մոմ է վառել, խոնարվել երկրաշարժի զոհերի հիշատակին։ Աստծուց գլխավոր խնդրանքը մեկն է. Նման արհավիրքները երբեք չկրկնվեն, երբեք և ոչ մի երկրում։ Տիգրան Օլիխանյանը եւս իր թիմակիցների հետ հարգել է 88-ի ավերիջ երկրաշարժին զոհ գնացած անմեղ նահատակների հիշատակը, իսկ նախորեին անցեկացրել իր քարոզարշավի վերջին օրը հանդիպելով Վանաձորի իր ընտրողների հետ։ Լորում արձում իմ քայլը դաշինքից պատգամավորության թեկնածու Տիգրան Ուլիխանյանի նախընտրական ամփոփիչ հանդիպումը տեղի ունեցավ մարզկենտրոնի դիմաց թաղամասում։ Միջոցառման նպատակը թեկնածու ընտրողան միջական շփումներ։ Այստեղ պատգամավորի վարկանիշային թեկնածուն ներկայացրեց նախընտրական ծրագրերը և վստահեցրեց, որ ընտրվելու դեպքում անելու է հնարավոր ամեն բան, որպեսզի լուծի այն բոլոր խնդիրները, որոնք արդեն երկար տարիներ ծառացել են լորեցների առջև։ Որոշեցի, որ իմ նախընտրական քարոզարշավի ավարտական հավաքը պետք է կազմակերպվի հենց այստեղ, իմ թաղամասում, այնտեղ, որտեղ ծնվել, մեծացել եմ, ձեզանից շատերը գիտեն, ոչ միայն ինձ, այլ նաև իմ ծնողներին, պապիս, տատիս, այսինքն սա ցեղական մեր բունն եմ ես համարում, ու ես հիմա ինձ զգում եմ իմ ամենա հարազատ միջավայրում։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, որ եկել եք, մի քանի կարևոր շեշտադրումներ անեմ ժողովուրդ ջան։ Ես այս ռեյտինգային համակարգի առանձնահատկությունների մասին եմ ուզում խոսել։ Ուրեմն տեսեք,
հստակ նպատակա պետք դնել, որ Լոռու մարզը ամեն դեպքում խորհրդարանում պետք է ունենա, պարտադիր պետք է ունենա ռեյտինգայինով անցած պատգամավոր։ Սա շատ կարևոր է ու սրա վրա ուշադրություն է պետք դարձնել։ Հանդիպման ընթացքում Տիգրան Ուլիխանյանը ոչ միայն ներկայացրեց իր նախնջական ծրագիրը, այլև բնակիչների հետ շփվելով ծանոթացավ նրանց խնդիրներին, վերջիններիս հետ միասին փորձեց լուսման ուղիներ գտնել։ Այսքանը այս ժամի համար, մեր լրազանգում սպառված է, իսկ դուք կարող եք հետևել մարզայինի եթերին քիչ անց հավելվածում, Սարգիս Գոգորյանի հյուրն է Արթուր Նալբանդյանը, իսկ ես հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղություն։